մակերեսային երևի մոտեցումը թույլ է տալիս հենց այնպիսի եզրակացություններ անել, որ բանակցությունները եղել են այդպես աչք փակելու համար, դա ժամանակ այդպես վատնելու միջոց էր։ Այս բոլոր վարկածների կողքին կա շատ կարևոր և ճիշտ բովանդակություն, որի հիմնական երևի ուղերձը այն է, որ մենք երկար տարիներ, տասնյակ տարիներ և երևի հարյուրավոր թե հազարավոր մարդիկ ներգրավվածությամբ բանակցային գործընթաց ենք տարել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, հետագայում Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման ուղղությամբ, որովհետև նպատակը դա է եղել բանակցային գործընթացի։ Արցախի անկախության հռչակումից հետո, քանի որ արդեն միացում գաղափարից անցում է կատարվել երկրորդ հայկական հանրապետություն հռչակելուն և այն կայացնելուն, պարզ է, որ հայկական արտաքին քաղաքականության հիմնական այդպես նպատակը, բովանդակությունը եղել է հենց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչմանը հասնելը։